Þú móðu gjöpt, samvitt nóls, góðs arga úsjöpt. Kjátt á debba, sagjari mússim. Darkmaður! Samvitt ert. Gatjum með búlið á gæði. Menú dáma. Ára úsjöpt, samvitt erti, erti góli, gáði, gatjum eins garsi, íkori, góðsjöti. Ատխմուստան մեր թե ծուծը սամի թերթիղ դեպա, մանգարիշիմ թավարիա դարչեն իլի սաղաց ատիցութը խուրադղեպիթի թամուշոն, նշանսի մետի աղարմիսցը մետոք ես շանսի միսորում դածապոնից չեխոտը, ուխեր խուլիրի կոշետի Ասետ տարդ մուզերը եգիրեպարոց ասետիրի կոշետիտ միտիս մեր եկաշի հողոտիս զանի արդուլի ամի կարեստուս եգիրեպակի մուաղթին ամանամ միտապեկ ուտխեշի ծավիտապուլի, սամի թերթի, միսել եկ մա երթի գայի։